Վիվարո Էքսպրեսի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ասել նախ, որ թող չտեսի տպավորություն, որ այս հանձնաժողովի ստեղծումը ինչ-որ ձևով շոկ էր մեզ համար եւ այլն, հակառակը, եթե կարծում եմ դիմությունը հանդես չգար այս առաջարկով, կարծում եմ, որ կարող է մենք հանդես գայինք այդ առաջարկով, բայց լավ է, որ դիմությունը հանդես եկա, որովհետեւ սա ավելի կարծում եմ վստահություն կներշնչի նաև մեր հասարակությանը, երբ որ այդ հանձնաժողովի արդյունքում կպարզվի, որ կառավարությունը իրականում հիմնականում ճիշտ է վարել պայքարը համավարակի դեմ, ես համոզված եմ, որ հենց այդպիսի եզրակացություններ կլինեն, որովհետև ես համավարակի ամենասկզբից հետևում եմ դրա ծավալմանը և համեմատում եմ տարբեր երկրներում իրականացված միջոցառումները և համեմատած այն ռեսուրսների հետ, որոնք մենք ունենք Հայաստանում, նրա մասին պարոն Ավետիսյանը հենց նոր խոսեց, հաշվի առնելով այն վիճակը, որում մեր կառավարությունը ժառանգեց առողջապահության համակարգը, ոստիկանությունը, ենթակառուցվածքները և մնացած ամեն ինչը, կարծում եմ, որ մենք արել ենք հնարավորինը և գուցե դրանից ավելին։ Սխալներ իհարկե ինչ-որ թերացումներ եղել են, բայց գիտեք, սպորտի մեջ կա այդպիսի հասկացություն, պարտադրված սխալ, այսինքն երբ որ ոչ թե ուղղակի դու սխալ որոշում ես կայացնում, այլ հանգամանքներն են դրդում մի այնպիսի քայլի, որը կարող է հետագայում պարզվել, որ գուցե այնքան էլ ճիշտ չէր, բայց այդպիսի պարտադրված սխալներ արել են բոլոր կառավարությունները և նաև ես կարծում եմ, որ այս իմաստով էլ շատ ճիշտ կլինի, որ մենք վերլուծենք պայքարի համավարակի դեմ պայքարի ընթացքը և գանք նրան, որ իրոք կլինի ինչ-որ մի եզրակացություն, որը մարդկանց համար կլինի համոզիչ։ Մի նկատառում միայն ես արդեն իմ մտահոգությունները արտահայտեցի իմ հարցի ժամանակ, հիմա չկրկնվեմ, այն հանգամանքը, որ որոշ պատգամավորներ, ես ասած, ոչ պարտադրված սխալներ էին անում, և այն ժամանակ, երբ արդեն հայտնի էր, որ ասենք դիմակը օգնում է դիմակի դեմ էին հանդես գալիս եւ այլն, չկրկնվեմ, պարոն Մարուկյանին ուղղակի արձագանք եմ, երբ պարոն Մարուկյանը ասաց, որ մոնիտորինգը ընթացիկ է, այո, ընթացիկ է, երբ օրինակ ընտրությունների ժամանակ պարզ է, ինչպես են անցկացվում ընտրությունները, որն է լավ ընտրություն, որն է վատ ընտրություն, եթե տեսնում ենք, որ կա ընտրակաշարք, պետք չի սպասել 2 տարի, հետո գրանցել, որ կար ընտրակաշարք, բայց համավարակի դեպքում մինչև հիմա այդ վիրուսի բնույթը լրիվ հայտնի չէ, հիմա ավարտում եմ, մինչև հիմա հայտնի չէ, թե որ միջոցներն են 100%-ով արդյունավետ դրա դեմ, մինչև հիմա հայտնի չէ, ասենք իմունիտետ ձևավորվում է, թե ոչ, այս ամենը հաշվի առնելով կարծում եմ, որ բացառված չի, որ հիմա, երբ որ հանձնաժողովը աշխատի մի քանի ամիս անց ինչ-որ նոր տեղեկատվություն կգա, ասենք համաշխարհային առողջապահության համաշխարհային կազմակերպությունից, և կպարզվի, որ պետք է այդ բոլոր եզրակացությունները նորից գրել։ Ուղղակի եկեք հաշվի առնենք նաև այս հանգամանքը և ըստ դրա առաջնորդ ենք։ Շնորհակալություն։